Գործառույթների ավելի լայն շրջանակ եւ ավելի մեծ լիազորություններ։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովին փոխարինելու է գալիս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Նորաստեղծ կառույցն իրավասու է օրինակ ընդունել պաշտոնյաների ունեցվածքի մասին հայտարարագրերը, ուսումնասիրել դրանք, հայտնաբերել շահերի բախման դեպքեր, հարուցել վարույթներ, դրանք ուղարկել իրավապահներին հանցակազմ հայտնաբերելու պարագայում։ Մարմինը նաեւ պետք է զբաղվի հակակոռուպցիոն կրթությամբ։ Հանձնաժողովի նորընտիր ղեկավար Հայկուի Հարությունյանը նկատում է, կարևոր է թիմային աշխատանքն ու հանրության հետ գործակցությունը։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է դառնա հանձնաժողովի գործընկերը։ Հայտարարագրերի մեխանիզմը ինքը ամբողջությամբ պետք է վերանայվի, և այստեղ կարծում եմ, որ մենք մեծ անելիք ունենք, մասնավորապես մոտեցումները վերլուծության համար այնպես ամրագրելու, որ իսկապես որևէ տվյալ տեղեկություն այլևս հնարավոր չլինի թաքցնել, իսկ բոլոր հայտնաբերումների դեպքում կարծում եմ, որ իսկապես այդ համառությունը ես ինքս գոնե կդրսևորեմ, որ դրանք որպես արդյունք ունենան իսկապես տվյալ անձի վարքագծում թերացումները շտկելու, իսկ քրեական տարեր կամ քրական հանցակազմի տարեր առկա լինելու դեպքում նաև հետամուտ կլինեմ, որպեսզի նաև համապատասխան նաև արդեն դատախազության և քնչական մարմինների կողմից ևս հետևողական համար պայքարի արդյունքում պատասխանատվությունը և հաշվետվողականությունը տվյալ անձի իրականացվի և վարդարությունը վերականգնվի։ Հարությունյանին այս պաշտոնում առաջադրած խմբակցության Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանը մեծ հույսեր է կապում կառույցի հետ։ Նա վստահ է, կառույցի այս կազմը առանցքային դեր է ունենալու կոռուպցիայի կանխարգելման գործում։ Ես ակնկալում եմ, որ կոռուպցիայի կանխարգելման գործում մեծ ներդրում է ունենալու Հայաստանում կոռուպցիայի կանխարգելման առումով։ Դրա մեջ մտնում է թե ամբողջապես հայտարարագրերի ներկայացման և ուսումնասիրման, դրանց հետ կապված մոնիտորինգի աշխատանքները, թե նաև կրթության հետ կապված, որտեղ հանձնաժողովը բազմաթիվ գործառույթներ ունի, նաև հակակոռուպցիոն կրթություն իրականացնելու, իրազեկելու, ոչ թե սպասենք, որ ինչ-որ մեկը կոռուպցիայի մեջ թաթախվի, գնանք բռնենք, այլ այնպես անենք, որ ուղղակի բոլորը կոռուպցիայից զերծ լինեն, և բոլոր հնարավոր անցքերն են մենք այստեղ խորհրդարանում մեր կողմից ընդունած օրենքներով փակում ենք, որ կոռուպցիոն ռիսկերը հնարավորինս նվազեն։ Իշխողի Իմքայլը խմբակցությունում ևս կարևորում են հանձնաժողովի կազմավորումը։ Ծովինար Վարդանյանը նշում է, Հայաստանում պետք է հակակոռուպցիոն մշակույթ ձևավորվի։ Հանձնաժողովը իհարկե ամբողջությամբ հարցերը չեն կարողացել, դա պետք է մշակույթ ձևավորվի, և այդ հանձնաժողովը պետք է կարգավորի, որպեսզի այդ մշակույթը ձևավորվի։ Այս հանձնաժողովի ամբողջ իմաստը և առաքելությունը, հակակոռուպցիան բոլորը չի նմսկսած ընդեղ մեր տրված հայտարարների ձևաչափերից, արդյոք արժիք փոխել, ինչ հոդվածներով արժիք փոխել, և այլն և այլն։ Հանձնաժողովի նախագահը վստահեցնում է, հիմա կա քաղաքական հստակ կամք կոռուպցիայի կանխարգելման համար, նախորդ ձախողումների պատճառը այդ կամքի բացակայությունն է եղել։ Մենք իսկապես քաղաքական պատասխանատվության տեսանկյունից մինչև վերջ պայքարելու ենք և իսկապես աշխատեցնելու ենք նաև այդ քաղաքական պատասխանատվությունը։ Այստեղ հանձնաժողովը այս համատեքստում կայանալու պարագայում հաջորդ հանձնաժողովի գործունեության կարծում եմ առավելագույն արդյունավետ հիմքեր կնախատեսի։ Հանձնաժողովի նախագահի պաշտոնին հավակնող Էդգար Շաթիրյանը, որը Իշխող Իմքայլը խմբակցության թեկնածուն էր, ընտրությունից ժամեր անց հանձնաժողովի անդամի պաշտոնից հրաժարականի դիմում է ներկայացրել։